Բարև ձեզ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն մարդկանց, ով նայել է մեր երեկվա ոդկասթը ամբողջությամբ եւ չի արել մակերեսային դատողություններ։ Ես ընդունում եմ, որ շատ մարդկանց համար կոնտեքստից կտրված այս ձևակերպումը անհաջող էր։ Մենք քննարկել ենք այնպիսի թեմաներ, որոնք տաբու են Հայաստանում, բայց իմ կարծիքով ամենակարևորն են։ Մենք միշտ քննարկում ենք արտաքին վտանգները, բայց մոռանում ենք ներքին սպառնալիքների մասին։ Պոդկասթի ժամանակ մենք խոսել ենք, որ ըստ սոցիոլոգիայի, նարկոմանիայի, դեպրեսիայի եւ խաղամոլության ցուցանիշները ավելացել են փոքրիկ խմբակի ժամանակ։ Մեր ժողովուրդը քանդվում է ներսից։ Հարց տամ. քֆուր տվող կինը նորմալ է։ Այս փոքրիկ խմբակի կողմից ոչ մի բան չի արվում այս խնդիրները լուծելու համար։ Հակառակը, դրանք ձեռնտու են իրանց։ Ինչքան մարդիկ թաղված են խնդիրների մեջ, այնքան քիչ են մտածում իրական խնդիրների մասին։ Մի հարց տամ ժողովուրդ ջան, փոքրիկ խմբակին։ Հիմա ձեզ ներվայնացրեց իմ ձևակերպումը, թե այն որ ես խոսում եմ այս խնդիրների մասին բարձրաձայն։ Առողջ հասարակությունը եւ առողջ Հայաստանը բոլոր իմաստներով լինելու է մեր գլխավոր նպատակը։ Առանց առողջ հասարակության, առողջ հոգեպես, առողջ ֆիզիկապես եւ առողջ բարոյապես ուժեղ Հայաստանը չի կարող լինել։